Ողջույն։ Ես Մերին եմ։ Ես Թելմանն եմ ու մենք այսօր կպատասխանենք 10 10 հարցի։ հարցի։ Ով սկսի։ Դու սկսի։ Անսպասելի համբույրի տեսարան, թե բարդ դրամատիկ տեսարան։ Անսպասելի համբույրի տեսարան։ Սիրահարվել խաղընկերոջը, թե ոչ։ Ոչ։ Իսկ դու ինչ կասեիր։ Ես կասեի այո։ Հասկացա քեզ։ Գիշեր թե առավոտ։ Սիրում եմ առավոտը, բայց ապրում եմ գիշերը։ Սիրում եմ առավոտը, ապրում եմ, լավ պատասխան էր։ Կուզեի ավելի շատ առավոտները ապրեի, բայց հիմնականում գիշերներն եմ ապրում։ Լավ։ Զանգել թե գրել։ Զանգել։ Զանգել։ Դու էլ։ Ավելի շատ ձայնայիններ ուղարկել Հա։ կամ կլորիկներ։ Ֆիլմում լինել չար հերոս թե կոտրված հերոս։ Broken hearted։ Չար հերոս։ Ինձ թվում է Ապրես։ հետաքրքիր է։ Լուռ մարդ թե շատախոս մարդ։ Եթե երկուսն էլ շատ է, վատ է, բայց երևի լուռ մարդ ավելի։ Լուռ մարդ։ Okay։ Դու լուռ մարդ ես։ Ինձ թվում է հասկացել ես։ Ամեն ինչ պլանավորել թե անսպասելի որոշումներ, Թելման։ Անսպասելի որոշումները հետաքրքիր են։ Շատ սխալ տարբեր ենք ստացվում։ Չի ստացվում ինչ որ մի բան։ Առաջին քայլը անել թե սպասել։ Առաջին քայլը անել, անել։ Ցանկացած պարագայում։ Իհարկե։ Հա։ Համարձակ աղջիկ ես։ Ոնց որ արդեն սկսում եմ քեզ հարցնել։ Սխալ հարցաքննություն անցանք։ Ասել կներես, Թելման։ Միշտ ասել կներես, Հա, եթե հա։ դրա անհրաժեշտությունը կա։ Ասում ես կներես։ Շատ։ Հիշողություններ հավաքել թե ապագայի մասին մտածել։ Ես կընտրեի ապագայի մասին մտածել։ Ես չեմ։ Սպասելու եմ։ Հիշողություններ հավաքել, հա, երևի չէ։ Ապագայի մասին չմտածել։ Միանշանակ մտածել, բայց Ավելի շատ ներկայով հիշողություն։ ապրել, հա։ Հին նամակներ պահել, թե ջնջել ամեն ինչ։ Ջնջենք գնա։ Ջնջենք գնա, համաձայն։ Իմաց չկա պահ։ Հաստատ։ Ու նոր ասում էի հիշողություններ հավաքել։ Հա, դե, դու չէ։ Նախկին ընկերոջ հետ ընկեր մնալ, թե ոչ։ Էքսի։ Նայած ինչ ընկեր ա եղել։ Ոչ։ Ինչի, բայց Մերի։ Դե լավ, դե ինչ ընկեր որ սիրել եք։ Դե, Դե որ սիրում եք վերջ, կամ սիրում եք բայց կամ։ լավ սերը ընկերություն էլ ա, չէ, դառնում։ Բայց ես չեմ հավատում, որ սիրելուց հետո կարող ես ուղղակի ընկեր լինել։ Լավ, այս հարցերին մենք կպատասխանենք մի քանի տարի հետո։ Տեսնենք Մերի մոտ ինչ ա Ինչ ա փոխվում։ Okay։ Անմիջապես պատասխանել հաղորդագրություններին, թե մի քիչ ավելի ուշ։ Սպասել։ Ինտրիգաներ։ Մի քիչ ավելի ուշ միանշանակ։ Իհարկե անմիջապես պատասխանել։ Տես։ Անսպասելի արկածներ, թե կայունություն։ Նայ, ես այնպիսի մարդ եմ, որ պետք է ասեի կայունություն, բայց անսպասելի արկածները լավ է հնչում։ Ինչից կարող ես շատ արագ ջղայնանալ, նյարդայնանալ։ Առավոտյան երբ որ արթնանում եմ, ինչ որ կենցաղային խնդիրների հետ բախվելուց։ Միանգամից նյարդայնանում ես։ Հա, շատ եմ նյարդայնացնում, երբ որ նոր Նյարդային եմ մարդ ես։ արթնացել։ Չէ, Չես։ փորձում եմ չլինել։ Ապրես։ Մեծ շրջապատ, թե ունենալ մի քանի շատ մտերիմ մարդիկ։ Մի քանի շատ մտերիմ մարդ։ Հաստատ։ Էլ ավել բան չեմ Իմաստ ուզում չկա, ասել, հա։ հա։ Նայ, հիմա մի հարց է, որի պատասխանը ես ունեմ, բայց ամեն դեպքում, երբ սոված ես ջղայն ես։ Դե ասա, եթե ունես Երբ պատասխան։ սոված ես շատ։ Ես երբ սոված է չշփվենք ուղղակի։ Հա, ինչ անեմ հիմա։ Չենք Տենց է։ շփվի։ Ուղղակի Մի քիչ դեռ առաջ սոված էի օրինակ։ Բայց չէ, լավ էի, տես, մի քիչ առաջ սոված էի ու լավ էի։ Հա, բոլորի վրա չես ջղայնանում։ Հա։ Հստակ գրաֆիկով աշխատել, թե դա քեզ համար չէ։ Չէ, ինձ համար է հստակ գրաֆիկով աշխատել։ Անակնկալներ սիրում ես, թե ավելի շատ ստանալ անակնկալներ, ոչ թե անել։ Երևի թե ավելի շատ սիրում եմ անել անակնկալներ, քան ինձ որ անում են անակնկալ։ Ես սիրում եմ, որ ինձ են անում։ Այսքանը։ Ունես հարց։ Ես ունեմ դեռ։ Օ, Հնարավոր է մի օր արթնանաս ու որոշես գնալ այլ երկիր ապրելու։ Չէ։ Չէ։ Չէ, այստեղից հեռու դժվար։ Երբևէ։ Միշտ ասել եմ չեմ կարողանա։ Եթե անգամ փորձեմ։ Այս հարցին մենք եւս կվերադառնանք մի քանի տարի հետո։ Հասկացաք։ Մեր հարցերը այսքանն էին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։